Կինը դառնում է թաքնված կապիտալ և էներգիայի աղբյուր տղամարդու համար միայն այն դեպքում, երբ տղամարդը կարողանում է փակել կնոջ ինը պահանջմունքները։ Առաջինը դա ստատուսն է, երկրորդը, երբ տղամարդը հասկանում է կնոջ էմոցիաները, զգացմունքները, երրորդը, երբ տղամարդը ընդունում է կնոջ խելքը, չորրորդը, երբ նա ուրախանում է իր կնոջ նպատակներով և հնարավորություն է տալիս դրանք իրագործելու, հինգերորդը, երբ ընդունում է կնոջ իմիջը, վեցերորդը, երբ սիրո և կոմֆորտի մեջ է պահում իրենց հարաբերությունները և կնոջը, յոթերորդը, երբ տղամարդու էներգիան անդադար ներկա է կնոջ կյանքում և ընտանիքում, ութերորդը, երբ ապահովում է նրան նյութապես, և իններորդը, ամենակարևորներից մեկը, երբ կինը ունի պաշտպանության զգացում տղամարդու կողմից։ Այս դեպքում միայն կինը իր գիտակցության ներսում կստանա հանգստություն և կդառնա էներգիայի և հաջողության աղբյուր իր տղամարդու համար։ Այնպես որ, սիրելի տղամարդիկ, իմացեք, թե որտեղ է թաքնված ձեր հաջողությունը։